Աման օրը մոտենում է, իսկ տնակներում կյանքը նույնն է, նույն տխրությունն է, ծանր ու սոցիալապես անապահով պայմանները։ Բայց Fly կազմակերպության շահառուները արդեն գիտեն, որ ինչպես ամեն տարի Fly-ը հասնում է Ամանորից օրեր առաջ։ Ահա Fly-ի հայաստանյան թիմը, բարերարների հանգանակությունների ու բարի կամքի տեր մարդկանց շնորհիվ, հարյուրավոր ընտանիքներ կնշեն Ամանորը, ամբողջ ծննդի փաթեթը Fly-ի թիմը պատրաստում է ընտանիքների համար։ Այս ամենը կնելու համար Fly կազմակերպության շնորհիվ մենք ունեցանք ամեն ինչ մեր Ամանորյա սեղանի համար։ Ստացանք Ամանորյա սնունդներ, ստացանք Ամանորյա նվերներ և ուրախ դիմավորենք մեր տարին, մեր նոր տարին։ Շնորհակալություն Fly կազմակերպությանը։ Մենք դեռ ոչ մի բան կնումներ չենք կատարել նոր տարվա կապակցությամբ, բայց Fly-ը այդ ամեն ինչով մեզ ապահովել է։ Շնորհավոր Ամանոր։ Ծնողներս կնումներս չեն արել, Ամանորյան սեղան դեռ չենք ծնել, թե ինչի Fly-ը մեզ օգնեց, աջակցեց, որ մենք մեր Ամանորը նշենք նորմալ։ Ամանորյա փաթեթ ստացան, շատ ամեն ինչը անչափ մերսի, գեղեցիկ անակնկալներ համար շնորհակալություն Fly-ին և բոլոր հովանավորներին, բոլոր անձնակազմին, շնորհակալություն շատ-շատ։ Կցանգանամ բոլորի նոր տարին շնորհավոր լինի, առողջություն, երջանկություն, մեզ միշտ օգնելու, հասնելու, սնունդով, ամեն ինչով օգնելու համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, որ նա նոր տարվան այսպիսի օր պարգևեց մեզ։ Ամանորյա սեղանը այս տարի նույնպես առատ կլինի, ինչպես միշտ այս տարի նույնպես առատ կլինի Fly կազմակերպության շնորհիվ։ Կաթնամթերք, մսամթերք, կիսաֆաբրիկատներ, հյութեր, քաղցրավենիք ու մրգեր, փաթեթում ներառված է ամեն ինչ, որ ընտանիքները գցեն Ամանորյա գեղեցիկ ու առատ սեղաններ։ Երեխաները ժպտում են, ծնողները երջանիկ են, Ամանորը իրենց համար լուսավորեց ու գեղեցկացրեց Fly բարեգործական կազմակերպությունն ու բոլոր բարերարները։